Քննական վարուսյա մեկնարկը տրված է։ Զինծառայողները անցնում են ատեստավորման պահանջներով նախատեսված խնդիրների կատարմանը։ Մենահատելազգությամբ ու կրկայարդով զինվորականները խոցում են մոտ և հեռու շարժվող և անշարժ թիրախները։ Միջև այս պահը հանձնել ենք շարային պատրաստությունից և ֆիզիկական պատրաստությունից, երկուսից էլ ստացել եմ լավ գնահատական։ Երկրորդ ամիսն է, ինչ բանակում ատեստավորման գործընթաց է։ Արդյունքները գոհացուցիչ են։ Մասնակիցները ամիսներ շարունակ պատրաստվել են քննություններին, բարձրացել ֆիզիկական և կրակային պատրաստության մակարդակը։ Բոլորս տրամադրված ենք լավ, որ ստանան գերազանց գնահատական։ Դրա համար պետք է ինքդ քո վրա պատրաստվես, պարապես, որ կարանաս ստանաս խոզած գնահատականը։ Ատեստավորմանը ներգրաված սպաներից Փող գնդապետարությունյանը խոստովանում է. Մեծ ոգևորությամբ է մասնակցում քննական գործընթացին, պատրաստ է վերահաստատել մարտական պատրաստականության իր բարձր աստիճանը։ Մենակ ես չեմ, զինծառայող ընկերներն էլ շատ ոգևորված են, դիմել եմ կամավոր սկզբունքով, ամսի 21-ից ատեստավորվում եմ, արդեն ատեստավորվել եմ 3 առարկա, ստացել եմ գերազանց և լավ գնահատականներ, մնացել է մի առարկա, որ հանձնեմ մասնագիտական առարկան, հուսով եմ կստանամ գերազանց գնահատական և կատեստավորվեմ։ Շարունակելով խոսքը, Փող գնդապետը նկատում է, մեծ սպասելիքներ ունի գործընթացից, քանի որ իր համար, օրինակ, ակնհայտ է այն դրական ազդեցությունը, որը թողնում է ատեստավորումը զինծառայողների մասնագիտական հմտությունների կատարելագործման ֆիզիկական վիճակի բարելավման վրա։ Ատեստավորումը շատ հարցեր է լուծում զինծառայողի հետ կապված, կոնկրետ ինձ ասեմ, դու պատրաստվում ես, հրաձգության ես գալիս, պատրաստ 4 առարկան արդեն գերազանց կամ լավի տրապետում ես, դա արդեն բարձրության իշները ուրիշ տուգարկներին մասնակցելու համար։ Եվ շատ ողջունել է, որ բավականին բարձր գումար կստանանք հավելավճար, հավելավճար տեսքով, կլուծենք մեր սոցիալական շատ-շատ խնդիրներ։ Դա ոգևորում է ինձ էլ, ինձ ինձ 15 տարի ա զինվորական եմ, այդ ամեն ինչը նպաստել ա ամեն օրվա պատրաստ լինելուն, կրթվելուն, սովորելուն։ Ատեստավորման մասին գնահատանքով է արտահայտվում նաև ավագ սերժանտ Բարսեղյանը, ասում է իր համար, որպես 1.5 տասնամյակ հայրենիքի սահմանները պաշտպանած զինվորականի, պատվի հարց է քննությունը բարձր արդյունքներով հանձնելը։ Նշան է բռնում և մեկը մյուս հետևից խոցելով բոլոր թիրախները ստանում է գերազանց գնահատական։ Յուրաքանչյուր զինծառայող, յուրաքանչյուր սպա, յուրաքանչյուր շարքային ատեստացիայի քննությանը մասնակցելուց հետո կարծում եմ, որ զգալի տարբերությունը կզգա, նկատելի կլինի իր առավելությունները քննությունների ժամանակ և իր թերությունները։ Իմի բերելով մտքերը, ատեստավորմանը ներգրաված զինծառայողները նկատում են, մեկնարկած գործընթացը փաստացի խթան հանդիսացավ, որպեսզի զինվորականները էլ ավելի շատ ժամանակ հատկացնեն ինքնակատելագործմանը, տեսական գիտելիքների ամրապնդմանը, կրակային, շարային և ֆիզիկական պատրաստությանը։ Կոնկրետ մեր զինծառայակիցները բանակային կորպուսի ինքնապատրաստումների ժամանակ արդեն լուրը լսեցին ատեստավորման, դեռ կառավարության որոշում չկար, հրամաններ չկար, արդեն սկսեցին ինքնապատրաստման ժամերին պատրաստվել, շատ մեծ ուշադրություն դարձրեցին ֆիզիկական պատրաստության վրա, որտեղ ֆիզիկական պատրաստությունը շատ մեծ դեր կատարում է ատեստավորման համար։ Արդեն որ մոտիկանում է ժամանակահատվածը, որ պետք է հանձնեն ծառայողները, ծառայությունից դուրս մարդիկ նորից գնում են մարզադահլիճներ, պարապում են, պատրաստվում են, մնում են սենյակներում, իրենց աշխատանքային պատրաստում են, մասնագիտական գիտելիքներն են զարգացնում, շատ մեծ խթան է դա, որպեսզի բարձրանա զինված ուժերի մարտունակությունը։ Ներսես Իվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ,